Տարվա լավագույն ապրանքանիշ ճանաչված արա ընկերությունը տերյան 99-ը կոտրակվեց հասցեով գործող Գյումրիի մստեջուղի վերաբացման հետ կապված հատուկ շիրակի մարզի բնակիչների համար հայտերարում է բացառիկ ակցիա։ Գործող 20% զեղչից և 1% ապարիկի հատուկ պայմաններից բացի միայն հոկտեմբերի 8-ին, 9-ին և 10-ին, կատարելով 150,000 և ավելարժողությամբ գնումներ, դուք կստանաք հավելյալ նվերներ և մասնակցություն հոկտեմբերի 12-ին կայանալիք սուպեր խաղարկությանը, ուր խաղարկվելու են երժամանակակից LED հեռուստացույցներ, սառնարաններ, բջջային հեռախոսներ և այլ արժեքավոր նվերներ։ Արայ, լավագույն տեխնիկա, լավագույն գիծ։